ինքը խաղաղասեր մեղու է։ Օրինակ մեր տեղական մեղուն սենց չեն կարա բացենք ու առանց ծխի, առանց զգուշ լինելու կամ սենց բաց թևերով իր հետ աշխատենք։ Նույնիսկ իրան եթե սենց խփում ենք, ինքը իջնում է ներքև։ Ոչ միայն խաղաղասեր, այլև աշխատասեր ու մեղրատու։ Բաքվաս ցեղի մեղվին Ալեքսանդր Եղիազարյանը հայրենի աղավնաձոր է բերել Բելարուսից։ Մանկուց մեղվի ու մեղվաբույս պապի մասին լսած պատմությունները այնքան էին տպավորել, որ թողեց ամեն բան ու խորացավ այս գործի մեջ։ 16-17 թվերից սկսեցի ուսումնասիրել մեղվաբուծությունը, ընդհանրապես աշխարհի մեղվաբուծությունը, ու ես տեսա, որ 50 տարով ենք աշխարհից։ Ես գտա աշխարհարչակ մի երիտասարդ սելեկցիոների Միխայել Գրաշենկոին։ Հենց Միխայել Գրաշենկոն էլ բացեց մեղվաբուծության աշխարհի դռները։ Խորհրդատվություններ, դասընթացներ, անգամ Բելարուս ու Գերմանիա է հասել, ներմուծել Բաքվաստի տոհմային 40 մայր ու տեղական 25 մեղվաընտանիքների հետ հիմնել այս մեղվանոցն ու մայրաբուծարանը։ Բերեցի արհեստական բեղմնավորումով ստացած մայր մեղուներ, որոնք կոչվում են F0-ներ, մինչ այդ ես բերելի F1-եր։ F1-երը դրանք արդյունաբերական մեղր արդադրության համար են, իսկ IO մայրերը մայրաբուծության համար են։ Աշխարհի լավագույն 8 մեղուներից է Բաքվաստը, որի սելեկցիան 70 տարի է տևել։ Թեև գեների մեջ հայկական դեղին մեղուն կա, բայց Ալեքսանը գործի դնելով անասնաբույծի մասնագիտական հմտությունները սելեկցիոն փորձեր է անում։ Հայկական դեղին մեղուն խաչասերել են Բաքվաստի հետ։ Այդ պրոցեսը տևելու է 5-7 տարի ամենաքիչ է, որպեսզի ինչ-որ մի նոր բան ստանա։ Պատկերացնում եք, իր խաղաղասիրությունը կարանանք ու ձվադրության հզորությունը փոխանցենք հայկական դեղինին։ Բաքվաստի ամենամեծ առավելությունը գերհզոր ձվադրությունն է, օրական մինչև 3000-ի է հասնում, ինչի արդյունքում ստեղծված աշխատավոր զորքը աննախադեպ արդյունք է ապահովում։ Մեր խառնածին մեղրանդանիքները կարող են տալ 20 կիլոգրամ մեղր, ուրեմն հաստատ Բաքվաստը կարողանա բերել մոտ 50 կիլոգրամ մեղր։ Այս պահին ես ձեզ կարող եմ ցույց տալ փեթակներ, որ մինիմալը 60 կիլոգրամ մեղր կա վրաները։ Այս որը 3 հատա, ամեկը 20 կիլոգրամ ա վերցնում, ուրեմն 60 կիլոգրամ մեղր կա այդ մի հատի վրա։ Ես նաև ասեմ, որ ամեն մեկից 2 հատ էլ քամել եմ։ Մեղվի այս տեսակի ստացմամբ ու տարածմամբ մեղվաբույծ սելեկցիոները հստակ նպատակ ունի։ Մի հատ օր ա գալու Հայաստանը, որ անմաքուր մեղրի մասին մոռանալու են ժողովուրդը, որտեղ մարդը շատ ա բերք ստանալու, ծրագրից նպատակը դա է։ Հասնեմ այն բանին, որ Հայաստանի մասին աշխարհի որ երկրում լսեն, հասկանա, որ անպայման լավ մաքուր մեղրը։ Այս գործի մեջ պակաս կարևոր չեն տեխնոլոգիական հարցերը, ասում է Ալեքսանդրը ու ներկայացնում ամուր հիգենիկ ցանցով, ջերմակայուն, վաղ գարնանը մեղվաընտանիքի զարգացումը 30%-ով ուժեղացնող ու 40% ավել բերք ապահովող պենոպոլիուրետանից փեթակների արտադրությունը, մեղրաքամում օգտագործվող դանակների ու սարքերի մեջ էլ գտել է հեշտ ու հարմար հնար։ Ես ցերիկը բացում եմ այս վիլկայով, ու իմ աշխատանքի պրինցիպը սենց է, շատ արագ ու որակով ալնում։ Մեղրի շուկայի միջազգային միտումներ ուսումնասիրել ու բջջային այս մեղրն է բերել տեղական շուկա, ասում է, չի բյուրեղանում, հարմար է ու հասանելի բոլորին։ Ռամգան այս վիճակով մի փոքր կտոր մոմաթերթ ենք դնում ստեղ, դնում ենք փեթակի մեջ, մեղուն ինքը գործում, ինքը լցնում ա սա։ Ու որոշեցի ես բերեմ Հայաստան։ Շուկայի արձագանքին է սպասում, դրական լինելու դեպքում կավելացնի տարեկան հասցնելով մինչև 10,000-ի։ Մեղվաբուծությունը ես սիրում եմ։ Մեղուն ես բանա, որ իրան սիրեցիր էլ չես կարա կյանքում պոգվես իրանից։ Ծաղկանուշ Միրզյան, Ժիայր Հաբեթյան, Լուրեր։